եմ շատ բարկացել, որ կարծեցի, որ ինձ շատերն իմ շրջապատում չեն հասկանում, գրեցի այս ստեղծագործությունը, թույլ տվեք վերջապես հեռանալ ձեզանից։ Ես հատուկ եմ գրել այս երգը սկզբում, որովհետև այն չէի ուզի ասել մեր բաժանումից առաջ, որովհետև հիմա բոլորովին այդպես չեմ մտածում։ Սա ուղղակի սկիզբ հանդիսացավ նրան, ինչը ստիպեց ինձ անցնել Վախթանգի ոնցորացման ընդհատակ և մտածել, որի արդյունքում շատ ու շատ երգեր ծնվեցի։ Թույլ տվեք վերջապես հեռանամ ձեզանից, ու լինեմ անանում մոռացված ամենքից, ու մնամ, ով որ կամ ինքնուրույն, ինքնակամ ճանաչեմ վերջապես, ով եմ ես։ Փորձեցի ինձ տեսնել վաղորդյան լույսերով, հեշտակի թևերով կամ դևի աչքերով, մեղավոր թե անմեղ, անպաշտպան թե հայեղ, քաղամաջի ձեր խաղում կանոն և օրենք էլ չկա, որ նայես ժպտերես մի հմուտ խապեպա, և արդքեր անսովոր գլխի վայր մեղավոր, չգիտեմ ու մեդա մորացված ամենքից, չպարել, չերկել, անհամ, սնդութակել,